Բուրըն ծափահարություններ մեր Տեր Հիսուսին, եղբայրներ եւ քույրեր, ամեն անգամ երբ մենք Տիրոջ տանն ենք, պիտի ինքներս մեզ Տիրոջ ցնծությունը հագցնենք, որովհետեւ նրա ցնծությունը մեր ուժն է, իսկ Սուրբ գրքում գրված է, որ Տիրոջը ծառայենք ուրախությամբ եւ ցնծությամբ, ամեն անգամ, երբ մենք ինչ-որ դժվարության միջով ենք անցնում եւ խնդիրների հանդիպում բոլոր կողմերից, չենք կարող ծիծաղելով ամբողջ օրը այս կողմ, այն կողմ գնալ, եւ Աստված չի ուզում, որ մենք կեղծ լինենք, սակայն մենք լցված ենք աստվածային ուրախությամբ, քանի որ Աստծո խոսքն ենք ուսումնասիրում։ Ես դա բազում անգամներ ասել եմ, երբ երիտասարդ էի, ես մենակ էի ապրում, խնդիրներով խառն էի, բայց երբ ես տուն էի հասնում երեկոյան եւ ներքին անհանգստություն զգում, բացում էի Աստվածաշունչը, կարդում էի մի քանի գլուխ որևէ ավետարան կամ սաղմոսներ եւ երբ ավարտում էի, ուշադրություն էի դարձնում, թե այդ ժամանակ ինչպես եմ ինձ զգում, եւ ես հիանալի էի արդեն ինձ զգում, այսպիսով ես կարդում էի, խորհում դրա մասին եւ խոսում Աստծո հետ սրտիս մեջ նախքան կիմանայի, որ արդեն իսկ ուրախ եմ, ես փառք էի տալիս Տիրոջը, ինչպիսի փոփոխություն էր տեղի ունենում իմ ներաշխարհում, այդպես վարվեք ամեն անգամ, այս կամ այն կողմ գնալու, իրեր ջարդելու, իրեր դեն նետելու, սխալ որոշումներ կայացնելու փոխարեն, ոչ, ես պատրաստ եմ իմ Տեր Աստծո խոսքը կարդալ, որովհետև նրա խոսքը այն դեղամիջոցն է, որ բոլորս կարիք ունենք մեր վշտերի դեմ։ Այն խնդիրները, որոնք կան մեր ներաշխարհում եւ ավելի խորն են, քան վիշտը, հաճախ հարձակվում են մեր մարմնի վրա, որովհետեւ հարձակվելով մեր ներաշխարհի վրա, մենք նույնիսկ ունակ ենք լինելու այնպիսի սխալ որոշում կայացնել, որ հետո ամբողջ կյանքում զղջալու ենք դրա համար։ Ուստի եկեք փնտրենք հետեւյալը. Երբ զգանք նրա ուրախությունը մեր սրտում, ասենք, ահա այսպես եմ ծառայելու նրան, իսկ ինչ է դա նշանակում ծառայել Տիրոջը, նրան ծառայել նշանակում է աղոթել, որպեսզի բժշկություն ստանանք, այսինքն երբ մենք հրաժարվում ենք գայթակղվելուց, երբ ինչ-որ մեկի համար բարեխոսում ենք, երբ մի բան ըստ Աստծո ձայնի համաձայն ենք անում, համապատասխանացնելով Սուրբ գրքին, այսպես ենք մենք ծառայում Տիրոջը, մենք թույլ ենք տալիս, որ Տեր Աստված օգտագործի մեզ, օրհնի մեկ ուրիշին կամ նույնիսկ մեր անձնական կյանքը, Տեր Աստված ասում է ծառայել նրան ուրախությունով եւ ցնծությունով, բայց մենք պիտի սպասենք, որ այդ ցնծությունը բխի, պետք է Աստծո խոսքը կարդանք, աղոթենք, Սաղմոս 18:24, ուստի Տերը հատուցանում է ինձ իմ արդարության պես, իմ ձեռքի մաքրության պես, նրա աչքի առաջին, այսպիսով հիմա հերթով բացատրեմ այս խոսքը, ուրեմն նա ասում է, որ Աստված նրան հատուցելու է իր արդարության համեմատ, իսկ ո՞րն է արդարությունը, դա խոսքի այն հայտնությունն է, որ մեզ է պատկանում, մենք հասկացողություն ենք ստանում, սա եզակի հայտնություն է, ուրիշ ոչ մեկը չունի նույնից, Աստծո խոսքը նույնն է, բայց ամեն մեկի սրտում Աստված հայտնություն է տալիս, եւ այդ հայտնությունը դառնում է Աստծո արդարությունը ձեր ձեռքերում, այն ձեզ է պատկանում, եւ երբ դուք օգտագործում եք Աստծո արդարությունը, Աստված փոխհատուցում է տալիս համաձայն այդ արդարության, որովհետև 18:24, ուստի Տերը հատուցանում է ինձ իմ արդարության պես, իմ ձեռքի մաքրության պես, նրա աչքի առաջին, դոկտոր Սուարես, իմ ձեռքերը այդքան էլ մաքուր չեն, ձեռքերի այդպիսի մաքրությունը չի նշանակում, որ դուք երբեք չեք սխալվել, դա նշանակում է, որ դուք ձեր հույսը չեք դնում ձեր սեփական փաստարկների վրա կամ կրոնական փաստարկների վրա, ձեր ձեռքերը մաքուր են Աստծո աչքի առաջին, որովհետև գիտեք ինչն է Աստծուն բարկացնում, երբ մենք տարօրինակ կրակ ենք բերում, որ Տիրոջ խորանի առաջ դնենք, կամ երբ մենք վերցնում ենք այն փաստարկները, որոնք մեր հոգու խորքում թշնամին է ցանում, կամ որ մեր սեփական զայրույթը մեր մեջ բարկություն է առաջացնում եւ մենք սկսում ենք համաձայն դրա աղոթել, Աստվածաշնչում գրված է, որովհետեւ մարդու բարկությունը Աստծո արդարությունը չի գործում, շատ անգամներ այն թշնամուց է գալիս, եւ ուրեմն եկեք կրկին եւ կրկին ասենք, որ մենք չենք ուզում ոչ մի այդպիսի բան, որ ուզում ենք գործել համաձայն Աստծո հայտնության, սա է մեր արդարությունը եւ մեր ձեռքերը պետք է միշտ մաքուր լինեն, ահա այդ ժամանակ Աստված ինձ
փոխհատուցում կտա, ինչպես Դավիթ թագավորն է ասում այստեղ 18:24, ուստի Տերը հատուցանում է ինձ իմ արդարության պես, իմ ձեռքի մաքրության պես, նրա աչքի առաջին, ես անում եմ ամեն ինչ համաձայն Տիրոջ հայտնության, իսկ թշնամիների մասով եկեք կարդանք 37-րդ խոսքը, լսեք թե ինչպիսի վերաբերմունք ուներ նա թշնամիների հանդեպ այն ժամանակներում, հին կտակարանում նույն մեր այսօրվա թշնամու պատկերն է ներկայացվում, ուղղակի հիմա ամեն ինչ հոգևոր է, մենք պիտի հալածենք այն չար ոգուն, որը մեզ միշտ իր արգելված կրքերով է ուզում գայթակղել կամ ինչ-որ անազնիվ բան անել, կամ այնպիսի մի բան, որ մեր ֆիզիկական առողջությունն է քանդում, դա հակառակորդն է, որ ստիպում է ատել մարդկանց, շատ անգամներ նույնիսկ ստիպում վատ բան անել նրանց հանդեպ, ուստի եթե դուրս հանեք այս հակառակություններին, կունենաք Տիրոջ ցնծությունը, ուստի նրանք կփախչեն հեռու, Դավիթը հետևյալն է հայտարարում այստեղ, մենք պիտի շարունակենք աղոթել այսպես, Տեր, ես հաղթահարելու եմ սա խնդիր չի դառնալու ինձ համար, ես սա նախկինում էլ եմ պատմել ձեզ, ես անուն չեմ տա, բայց մի միջազգային քարոզիչ շատ լուրջ պատերազմի առաջ է կանգնում, նա ինձ ասաց մի օր, դոկտոր Սուարես, արդեն 2 տարի է, փակ աչքերով չեմ կարողանում աղոթել, ես հարցրի, թե ինչու, ամեն անգամ, երբ ես փակում եմ աչքերս, իմ միտքը լցվում է ամենավատ կեղտոտ անբարո մտքերով, միայն կարողանում եմ բաց աչքերով աղոթել, ես հարցրեցի նրան, թե ինչպես նա ազատագրվեց դրանից, նա պատասխանեց, Աստծո խոսքը օգտագործելով եւ դիմադրելով, իսկ այսօր ես կարողանում եմ 2 կամ 3 կամ 4 ժամ փակ աչքերով աղոթել ու երբեք չեմ ձանձրանում, նա հալածել էր իր թշնամիներին եւ հաղթել էր նրանց, 18:37:40 ես կհալածեմ իմ թշնամիները եւ նրանց կհասնեմ եւ ետ չեմ դառնա միջև որ փչանան ես կզարկեմ նրանց որ չկարողանան վեր կենալ նրանք իմ ոտների տակ կընկնեն 39 դու ինձ զորություն ես հագցնում պատերազմի համար եւ ինձ դեմ վեր կեցածներին իմ տակն ես գցում 40 դու իմ թշնամիներին հալածական ես անում եւ ես ինձ ատողներին կփչացնեմ իսկ հիմա հաջորդ խոսքը լսեք, որտեղ նրանք կանչում են, որ փրկվեն, բայց փրկող չկա, դուք պիտի ամուր կանգնեք Աստծո խոսքի մեջ, դուք պիտի արդար գտնվեք Աստծո ներկայության մեջ, միշտ արդար եղեք Աստծո հետ, Սաղմոս 18:41, նրանք կանչում են, բայց փրկող չկա, դեպի Տերը, բայց նա նրանց չի պատասխանում, նրանք օգնություն են խնդրում իրենց ուղեկիցներից եւ նույնիսկ Աստծուց, բայց Աստված երբեք չի կարող նրանց փրկելու։ Օ փառք Տիրոջը, հիմա հասկանում եք թե ինչ կարևոր է Աստծո հետ արդար լինել։ Ոչինչ մի թաքցրեք, կապ չունի մեծ բան է թե փոքր, միշտ սահմանափակեք ձեր խոսքերը այոն այոյով, ոչը ոչով, չարին մի լսեք։ Եկեք մյուս համարը կարդանք։ 42 Ես կփշրեմ նրանց ինչպես փոշի քամիի առաջին, դուրս կթափեմ նրանց ինչպես փողոցի ցեխը։ Մեր Տերը այնքան հիասքանչ է, ամեն, եկեք այժմ միասին բացենք Երեմիա մարգարեի 4-րդ գլուխը, այն մարդիկ, ովքեր բաց են թողել վերջին ծառայությունները, ասեն, որ նա մեկն էր, ով իր ծառայությունը սկսեց շատ երիտասարդ տարիքից, երբ Աստված կանչեց նրան, նա վախեցած էր եւ նա իրոք կարիք ուներ վախենալու, որովհետեւ նա կանչված էր իր սեփական ժողովրդի դեմ մարգարեանալու, նրանց զգուշացնելու, որ նրանք բոլորը տարվելու են ստրկության, գերության, թագավորը չէր հավանում այդ միտքը, նրա նախարարները նույնպես, իշխանությունները նույնպես եւ մարդկանցից ոչ մեկ, այսպիսով նա ահավոր հալածանքի միջով էր անցնում եւ նա ասում էր Տեր, ես ուղղակի երեխա եմ, իսկ Աստված ասում էր երբեք մի ասա, որ դու ուղղակի երեխա ես, որովհետեւ ես քեզ ազգերի մարգարե եմ նշանակել, այսպիսով նրա ուղերձը մեզանից յուրաքանչյուրի համար է եւ նա շարունակ զգուշացնում էր նրանց, եկեք շատ արագ ներկայացնեմ նախկինում ասվածը եւ կարդանք 4-րդ գլխի առաջին խոսքից, այսպիսով Աստված օգտագործում է այստեղ Երեմիային, որպեսզի տա վերջին զգուշացումը ամենավերջին հորդորը Հուդային, որովհետև Հուդայի թագավորությունն էր մնացել, իսկ Իսրայելի թագավորությունը գերեվարված էր եւ արդեն իսկ լուծարված, կարդանք զգուշացումը Երեմիա 4:1, եթե դառնալու լինես, ով Իսրայել, ասում է Տերը, դեպի ինձ դարձիր, եւ եթե հեռացնելու լինես քո գարշելիքը, իմ առաջից
թափառական պիտի չլինես, այսպիսով Աստված զգուշացնում էր նրանց, եւ դա թագավորին վերադառնալը չէր, ոչ էլ կրոնին վերադառնալը, այլ վերադառնալը առ Աստված, նրա սուրբ խոսքին, եւ ես քեզ հետ կընդունեմ։ Եվ եթե հեռացնելու լինես քո գարշելիքը իմ առաջից, հիմա ձեզ կհետաքրքրի, թե ինչ կպատահի նրանց հետ։ Նրանք ոչ մի տեղ չէին պատրաստվում գնալ, նրանք բոլորը վախով էին լցված։ Ահա թե ինչ է Աստված մեզ այսօր ասում. մարդիկ կան, ովքեր իրենց կյանքում չեն կարողանում իրականացում գտնել։ Դոկտոր Սուարես, ես ամբողջ կյանքս հետաքրքրվել եմ, երբ սկսել եմ մի բան, մի փոքր լավ ստացվել, մի բան է պատահել եւ ամեն ինչ կորցրել եմ։ Երեմիա 4:2 Եվ կենթանի է Տերը ասելով, երթում պիտի անես ճշմարտությամբ, իրավամբ ու արդարությամբ։ Միշտ հիշիր, որ ես եմ Տերը։ Ճշմարտությամբ նշանակում է Աստծո խոսքով, իրավամբ նշանակում է այն գործը, որ Աստված է անում այսօր, եւ արդարությամբ նշանակում է մեր գործերը, մեր հավատքի գործերը։ Եվ էլ ինչ 4:2 Եվ ազգերը պիտի նրանով օրհնվեն եւ նրանով պարծենան։ Մենք պիտի ցնցանք մեր Տեր Աստծո խոսքով, Տեր Հիսուսով փառք տանք, ահա թե որտեղ է գաղտնիքը։ Կարիք չկա միանգամից հուսահատվելու, ոչ, ես կբացեմ Աստվածաշունչը, կկարդամ այն եւ կանեմ այն, ինչ Աստված է ինձ ցույց տալիս։ Այսպիսով Աստված իսկապես ձեզ կառաջնորդի։ Ես պատրաստվում եմ ծառայություններին մասնակցել։ Այն ամենը, ինչ ինձ բացվի, դա Աստծո հայտնությունն է իմ սրտին։ Արագ 3-րդ խոսքի վրայով անցնենք, որովհետև այսպես է ասում Տերը Հուդայի եւ Երուսաղեմի մարդկանցը, ամբողջ ազգը կոչվում էր Հուդա, մայրաքաղաքը Երուսաղեմն էր, ամբողջ ազգը պատկանում էր Աստծուն, նման ամեն մի անհատի, ով ընդունում է Հիսուսին Աստծո թագավորության մեջ, բայց Երուսաղեմի բնակչության մեջ մարդիկ կային, ովքեր թագավորի եւ հիմնական իշխանության հետ մոտ էին եւ գիտեին, թե ինչ է տեղի ունենում։ Մենք կարիք ունենք մոտ լինելու թագավորների թագավորի հետ եւ ներառված լինենք Աստծո գործի մեջ։ Երեմիա 4:3 Նոր հերք հերկեցեք ձեզ համար եւ մի սերմեք փշերի մեջ, այն հողը, որ պիտի հերկվի, ավետարանն է։ Մենք պիտի այն մշակենք, պիտի Աստվածաշունչ կարդանք։ Եթե չենք հասկանում, ասենք մեր Աստված, բացիր այն ինձ համար, իմ հասկացողությունը մեծացրու, այնտեղ որտեղ մենք սերմ ենք ցանելու, բերի է լինելու։ Այդ սերմը տալու է 30, 60, 100 անգամ կամ 3000-6000% ավելի շատ բերք, քան սովորական դեպքում։ Ահա թե ինչի Աստված խոսում մեր սրտերին, բայց այդ սերմերը մենք ոչ մի ուրիշ ձև չենք կարող ցանել։ Գոյություն ունեն գյուղատնտեսական տեխնիկաներ, որոնք գործի պիտի դնենք։ Եթե չգիտենք, թե ինչպես ցանել սերմը, լավ չի լինի։ Մենք չենք կարող ցանկացած եղանակի սերմ ցանել։ Մենք չենք իմանա, թե ինչպես հող պատրաստել, փորել, վարել, պարարտացնել։ Շատ անգամներ նույնիսկ կարիք կա պարարտանյութ լցնելու, հակառակ դեպքում ուժ չի ունենա հողը սերմ պահելու։ Ավետարանը Աստծո խոսքն է, այն գալիս է մեր սրտի մեջ եւ ցանվում, եւ այն հողը, որ կարիք ունի մշակվելու, այն է, ինչ Աստված է մեզ տալիս։ Մենք պետք է պատրաստենք հողը, հետո Աստծո խոսքը նոր ցանենք այնտեղ, այն մեր ներսում է լինելու, մեր մտքերում, մեր հասկացողություններում, եւ հետո այն բերժի կլինի, եթե ճիշտ ձևերով մշակենք, եւ մենք երբեք չենք կարող ցանել Աստծո խոսքը փշերի մեջ։ Եթե հարստության հմայքը ձեզ հաղթահարում է, ես միայն կարիք ունեմ հարուստ լինելու, կամ այս կյանքի հոգսերը ձեզ զբաղեցնում են, ես պիտի հոգ տանեմ հորս, մորս, երեխայիս մասին, միայն մի բան կարող եք անել անհանգստանալ, սա ոչ այլ ինչ է, քան թակարդ թշնամու կողմից։ Մենք բոլորս պիտի հոգ տանենք մեր սիրելի մարդկանց համար, ճիշտ է, բայց շատ անգամներ դա ոչ այլ ինչ է, քան ուղղակի անհանգստություն կամ ձգտումները ուրիշ բաների։ Կան մարդիկ, ովքեր ուզում են կարևոր լինել կամ կյանքում այսպիսին կամ այնպիսինը լինել, պիտի ազատվենք նման բաներից։ Հեռու պահենք մեզ նման բաներից, որովհետև եթե մենք փշերի մեջ ցանենք, ոչ մի բերք չենք ունենա, եւ Հիսուսը սա պարզ ասում է Սեմնացանի առակի մեջ։ Եկեք անցնենք Երեմիա 4:4-ին,
թլպատվեցեք Տիրոջ համար, հեռացրեք ձեր սրտի անթլպատությունը, ով Հուդայի մարդիկ եւ Երուսաղեմի բնակիչներ, որ միգուցե կրակի պես դուրս գային բարկությունը եւ այրե առանց մի հանգցնողի ձեր գործերի չարության համար։ Եվ հետո Աստված բացատրում է, թե ինչու սրա կարիքը կա։ Սա շատ կարևոր է։ Աստված նկատի ունի այստեղ, որ կյանքում մի պահ է գալիս, երբ նա իր զայրույթը այլևս չի կարողանա զսպել։ Չարը իր իրավունքները կպահանջի, ինչպես Հոբի կյանքում էր անում։ Այն մարդը, ով կարծես կատարյալ էր թվում, բայց թաքցնում էր իր վախը սրտի ամենախորքում, մեծ որոգայթ կսարքի։ Այսպիսով այս մարդը Հոբը գիտեր իր սրտի խորքում, որ նա բարգավաճում է, քանի որ Աստծո քամին իր կողմն է փչում օգուտի համար, բայց նա վախեցավ, որ մի օր այն իրեն հակառակ կփչի եւ նա կկորցնի այն ամենը, ինչ ունի։ Այսպիսով սա այն վախն էր, որի համար Սատանան թույլտվություն էր խնդրել Աստծուց եւ Աստված տվեց այն։ Աստված ասում է, որ իր վրդովմունքը կբորբոքվի նրանց դեմ եւ անհնարին կլինի այդ զայրույթը կանգնեցնել։ Նա երբեք իր խոստումից հեռու չի կանգնում եւ հետ չի կանգնում։ Եղբայրներ եւ քույրեր, Աստծո հետ ճիշտ հարաբերությունների մեջ եղեք։ Փնտրեք Տիրոջը, դուք կորցնում եք Աստծո օրհնությունը եւ ձեզ Սատանայի անեծքի ազդեցության տակ եք դնում։ Նրա օրհնությունները կորցնելը արդեն իսկ չափազանց վատ է, բայց այդ անեծքի տակ ձեզ ենթարկելը շատ ավելի վատ, որովհետեւ այն գալու է եւ դուք տուժելու եք տկարությունից եւ մի օր կարթնանաք բարկացի վանդասենյակում մի վիրահատությունից մյուսով տառապելով եւ ամեն անգամ դուք մի վնասված կստանաք, որը երբեք չի վերականգնվի։ Այսպիսով մենք կարիք ունենք Տիրոջը ծառայելու, բարեկամներս, լավ ապրելու գաղտնիքը եւ մեր օրերի վերջին հասնելը ուրախությունով եւ ցնծությունով առակած 19-րդ գլխի 20-րդ խոսքում է գրված. խորուրդ լսիր, խրատ ընդունիր, ամուր կարճիր սրանցից, գործի մեջ դիր սա, ընդունիր սա։ Եթե Աստված ձեզ հանդիմանում է, ասեք շնորհակալություն Տեր։ Ես ուզում եմ ասել քեզ, որ սա վերջին անգամն է, որ արել եմ։ Ես երբևէ նորից չեմ անելու այդպես։ Խնդրում եմ, ներիր ինձ, օգնիր հաղթահարել դա։ Ես ուզում եմ անել այն, ինչ դու ես ուզում, որ անեմ։ Առակաց 19:20, որ հետի ժամանակումդ իմաստուն լինես։ Եղբայրներ, քույրեր, Աստված առանց պատճառի երբեք չի խոսում։ Թագավորությունը Դավիթ թագավորի օրոք անբաժան էր, ինչպես նաև Սողոմոն թագավորի օրոք։ Դա միացյալ թագավորություն էր, բայց Սողոմոն թագավորը մեղք գործեց իր կյանքի վերջին օրերում եւ նա ամուսնացավ մի կնոջ հետ, ով Իսրայելի ժողովրդից չէր, իսկ Աստված դա խստորեն արգելել էր։ Դոկտոր Սուարես, նրանք մեկից ավելի կին կարող էին ունենալ։ Այո, կարող էին։ Այդ օրերում թագավորները մեկից ավելի կին կարող էին ունենալ, իսկ նա չափ անցավ, նա 700 կնոջ հետ էր ամուսնացել։ Նա իսկապես խելագար էր։ Բացի նրանցից նա ուներ 300 հարճեր։ Դա ծիծաղելի չէ, եւ նրանք պղծել էին նրա միտքը։ Եվ Սողոմոնին ասաց. «Լսիր Սողոմոն, թագավորությունը բաժանվելու է։ Ես այն Դավթի սիրուց չեմ բաժանի», բայց նրա մահից հետո նա բաժանեց այն։ Միայն 2 ցեղեր մնացին։ 12-ն էին, Հակոբի 12 որդիները եւ 10-ը կազմեցին հյուսիսային թագավորությունը, այդ թագավորությունները չար թագավորի կողմից էին կատարվում։ Ընդհանուր առմամբ 19 հոգի եղան թագավորները եւ նրանք բոլորը մեղք գործեցին Տիրոջ առաջ։ Երբ Եզեկիան դարձավ Հուդայի թագավորը, հյուսիսային թագավորությունը ղեկավարվում էր մի թագավորի կողմից, ում անունը Օվսե էր։ Եվ նա Ասորեստանից էր, նա գրավեց ամբողջ հյուսիսային թագավորությունը եւ Եզեկիան իհարկե վախենում էր, բայց այդ թագավորությունը ոչնչացվեց, ոչ մեկ այլևս չլսեց այդ թագավորության մասին։ Նրանք երկրով մեկ ցրվեցին, բայց այս թագավորությունը մնաց կանգուն մոտ 100 տարի, երևի թե մի փոքր ավել, կոնկրետ չեմ հիշում։ Եվ եկան այն ժամանակը, երբ Երեմիային ասաց, որ նրանք գերեվարվելու են, իսկ նրանք ծիծաղում էին։ Իսկ հետո Եզեկիայի օրերում մեկ այլ թագավոր եկավ Ասորեստանից, Սենեքերիմ անունով, եւ նա եկավ ապստամբելու եւ գրավելու Հուդայի թագավորությունը։ Բայց Եզեկիան Աստծո մարդ էր, նա աղոթեց եւ Աստված ուղարկեց հրեշտակի, ով 185,000 զինվոր սպանեց ասորական բանակից մեկ գիշերվա մեջ։ Հաջորդ առավոտյան նրանք բոլորը մեռած էին, եւ նա վերադարձավ հաղթելու եւ նվաստացնելու իր սեփական երկրին, եւ նրանք կարծում էին, որ Աստված նրանց կների հավիտյան, եւ գիտեք ինչ եղավ, նրանք գերեվարվեցին 70 երկար տարիներ, ինչպես Երեմիան էր մարգարեացել։ Եվ այս
այստեղ Աստված ասում էր նրանց. դուք պիտի դեպի ինձ վերադառնաք, թլպատեք ձեր սիրտը, դուք չեք կարող շարունակել մարմնապես ապրել, մարմնական ցանկությունների մեջ, վերադարձեք ինձ, Երեմիա 4:4, որ միգուցե կրակի պես դուրս գային բարկությունը եւ այրե առանց մի հանգցնողի ձեր գործերի չարության համար։ Տիրոջ բարկությունից խուսափելու ոչ մի տարբերակ չկա։ Մարդիկ, ովքեր չարությունով, քինախնդրությամբ են գործում, կտեսնեք, թե ինչպես է Աստված լքում նրանց։ Եկեք աղոթենք միասին հիմա։ Հայր, սա շատ լուրջ է։ Մենք կարիք ունենք եւ ուզում ենք լինել մարդիկ, ովքեր իրապես քեզ են պատկանում։ Մեր գործերը չպիտի չարությամբ լցված լինեն։ Հանիր քո մարդկանց միջից սխալ մտադրություններ գործելու ցանկությունները։ Սա այսպես չի կարող շարունակվել։ Մենք կարիք ունենք մաքուր եւ սուրբ լինելու, Հայր։ Մենք կարիք ունենք քո ներկայության մեջ կանգնելու եւ բացելու մեր սրտերը եւ թույլ չտալու խաբեություններ, խորամանկություններ։ Մեր այոն պիտի այո լինի, իսկ ոչը ոչ։ Սրանից այն կողմ ամեն բան չարից է, որովհետեւ եթե քո կրակը բոցավառվի եւ շատերի կյանքերում այն արդեն բոցավառվում է, տարբերակ չի լինելու այն հանգցնելու։ Բաբելոնում 70 տարի բոլորը տառապում էին, մարդիկ, ովքեր գերության են ուղարկվել, չեն կարողանա փախչել այնտեղից։ Տեր հիմա օրհնելու եմ այս մարդկանց քո ներկայության մեջ եւ պահանջելու եմ, որ չարը դուրս գա նրանց կյանքերից։ Լսեք ձախողման, պարտության հոգիներ, Նազովրեցի Հիսուսի անունով ես հանդիմանում եմ բոլոր չար գործերը եւ հրամայում ձեզ հեռացեք այս մարդկանց կյանքերից։ Չար ոգի, դու ծիծաղում ես, քանի որ այդ մարդիկ իրականում սիրում են քեզ, որովհետեւ նրանք բացել են քո առաջ, որովհետեւ նրանք խաբում են, քո պես խարդախ են, բայց լսիր, ես հիմա կապում եմ քո զորությունը, Աստված խոսում է այս մարդկանց, ժամանակն է արթնանալու, որոշում կայացրեք, կապ չունի ինչ գին եք վճարելու, իսկական որոշում կայացրեք հիմա եւ թողեք, որ այդ չարությունը գնա, նախքան նրա զայրույթը կբոցավառվի եւ ոչ մեկի չի հաջողվի հանգցնել։ Այո, Տեր, շնորհակալ եմ քեզ, որովհետեւ այս մարդիկ ազատագրվում են եւ ես հրամայում եմ այս բոլոր պարտության հոգիներին, հեռացեք այդ մարդկանցից հիմա Հիսուսի անունով, փառավորեք Տիրոջը, փառավորեք Աստծուն։ Այս ծառայությունով ուզում եմ ավարտել այս թեման։ Հաջորդիվ արդեն ուրիշ թեմայի մասին ենք խոսելու, բայց ես փառք եմ տալիս Տիրոջը այս օծված խոսքի համար եւ Աստծո հետ քայլելը իրոք հիանալի է։ Անցնենք հարցերի բաժնին։ Արդյոք Աստծո շնորհքը բոլորի համար է։ Այո, Սուրբ գրքում պարզ գրված է այդ մասին։ Եթե նրանք, ովքեր մեղքի մեջ են ապրում, կամ նրանք, ովքեր թալանում են մարդկանց, կամ նրանք, ովքեր ցանկացած տիպի վայրագություն են գործում, որոնցով նույնիսկ իրենց են վնասում, եթե կարողանային հասկանալ Հռոմեացիս 5:18 խոսքը, եկեք կարդանք այն, Հռոմեացիս 5:18, արդ ուրեմն ինչպես որ մեկի հանցանքովը ամեն մարդկանց վրա դատապարտություն եկավ, նույնպես էլ մեկի արդարությունով ամեն մարդկանց վրա կյանքի արդարություն է գալիս, ոչ մեկը չի ունենալու արդարացում։ Ես չէի հասկանում, դու հասկանում էիր, երբ Տեր Աստվածը խոսեց քեզ հետ, դու հասկացար դա, բայց քո խնդիրը նրանում էր, որ դու մութը լույսից շատ սիրեցիր, որովհետև Աստծո շնորհքը քո վրա էր, որ գործեր ցանկացած փոփոխություն քո կյանքում։ Անցնենք երկրորդ հարցին, խնդրեմ։ Արդյոք ճիշտ է ասել, որ քրիստոնյաները Աստծո սրբերն են։ Այո, Աստվածաշունչը ասում է, որ մենք նրա սրբերն ենք։ Մենք առանձնացվեցինք մեր Տեր Աստծո կողմից։ Երբ մենք մտածում ենք սրբերի մասին, կարծում ենք, որ պիտի խոնարհվենք, երկրպագենք նրանք, բայց դա այդպես չէ։ Դուք կարող եք միանգամայն նորմալ մարդ լինել եւ սուրբ լինել։ Կարող եք առանձնացված լինել Տիրոջով եւ լինել մեկը, ով Աստծո խոսքը գործի մեջ է դնում եւ սուրբ կյանք ապրում։ Եվ դոկտոր Սուարես, արդյոք նրանք, ովքեր մահացել են, նույնպես սուրբ են։ Եթե նրանք Աստծո կամքն են կատարել, ուրեմն այո, կարող ենք նրանց խնդրել, որ մեզ համար լավություն անեն։ Ոչ, Աստվածաշնչում գրված է, որ մենք միայն կարող ենք Հորը աղոթել Հիսուսի անունով։
աղոթենք, Հայր, ես այստեղ եմ Հիսուսի անունով, որպեսզի աղոթեմ այս բոլոր մարդկանց համար, ովքեր այստեղ են կամ ովքեր դիտում են մեզ տնից, օրհնիր եւ պահպանիր նրանց։ Ես խնդրում եմ քեզ բացել քո ձեռքերը քո զորությամբ եւ բժշկել նրանց մարմինը, հոգին եւ օրհնել նրանց։ Այն մարդիկ, ովքեր քո անունով են կանչվել, ովքեր քո խոսքին ականջ են դրել, Տեր, ովքեր քաղցած ու ծարավ են քո արդարության, ովքեր ուզում են կյանքում հաղթահարել, ազատագրվել իրենց տառապանքներից, նրանք բոլորը կարիք ունեն քեզ մոտենալու, եւ ես օրհնում եմ նրանց յուրաքանչյուրին այս պահին, որպես Աստծո խոսքի ծառայող, հանդիմանում եմ դժոխքի ցանկացած գործ, հրամայում եմ սատանա դուրս արի հենց այս պահին, ձեռք մի տուր նրանց այլևս Հիսուսի անունով։